Առաջին հայացքից իր մաքրությամբ ու կոկիկությամբ աչքի ընկնող Լորիբերտ խոշորացված համայնքի Գողես գյուղի վարչական տարածքում է գտնվում Մուլտիգրուպ կոնցեռն ընկերության Մղարթի ոսկու հանքավայրի պոչամբարը, որի բնապահպանական ազդեցության մասին գյուղացիները չգիտեն, պաշտոնական հետազոտություններ չկան, սակայն նշում են, որ վերջին տարիներին մեղվանտանիքներն են սկսել հանգել։ Ժամանակին մեղվաբուծությունն այստեղ բավականին զարգացած էր, հիմա գրեթե բոլորը վերացել են, գյուղացիներն ասում են, որ չգիտեն պատճառը։ Հիվանդյումը չենք կտնանք պատճարվա, ալդերը դերեր են պարանք, սեսկը պատճիոք, Հիվանդյան պատճարը չենք կտնանք չիցանք։ Գյուղի վարչական ղեկավարն ասում է, որ մասնագիտական եզրակացություն չկա, որ մեղուների անկման պատճառը հանքարդյունաբերությունն է։ Այդ հանքը գործում է արդեն 10-20 տարի, այսինքն այս մեղուների անկման դեպքերը նոր են արձանագրվում։ Չինամ, դա մի քիչ պետք է մասնագիտական ավելի վերլուծում անել, այնպես մեր կապարանոց այդ ասել, որ այ հանքն իհարկե հանքը օգուտ չի տալիս բոլորի, սակայն հայտարարում նպաստում է բնության առումով օգուտ է տալիս, հաստատ այդպես չի, բայց ինչի դեմ, բայց բուն հանքն է պատճառը, որ մեղուները սարկում են, դա չեմ վերցնում նման պատասխանատվություն իմ վրա ասել։ Լորիբերտ խոշորացված համայնքի ղեկավար Արայք Նարսիսյանը, ով նախկինում Կողոսի գյուղապետն էր, իր ղեկավարության ժամանակ հրաժարվել է Կողոսի ցողատարածք հատկացնել հանքին, իսկ ներկայիս Պոչամբարի տարածքը նախկինում խոթարկ է եղել, որն ընկերությունը գնել է մասնավոր անձից։ Մեղվապահությունից զատ Կողոսում ինտենսիվորեն զբաղվում են գյուղատնտեսության այլ ճյուղերով, հիմնականում դաշտավարությամբ, աճեցնում են հացահատիկ, կարտոֆիլ, այլ մշակաբույսեր։ Մշակվող հողատարածքների թիվը տարեստարի մեծանում է։ Բնակավայրն ունի 280 հեկտար վարելահող, բոլորը մշակվում է։ Գյուղում արդեն չկա ոչ մի հեկտար անմշակ հող։ Վարելահողերը անաստապահություն, վարելահողեր, կարտոշկա ինձ անեմ, ծորեն ինձ անեմ։ Սպաղում են, ասենք, ապրում են, էլի, գյուղատնտեսությամբ են սպաղում։ Գյուղատնտեսության զարգացման նպաս սուբվենցիոն ծրագրերով ձեռք են բերել գյուղատնտեսական տեխնիկա, տեղադրվել են հակակարկտային կայաններ։ Արդեն իսկ լուծվել է նաև ջրի խնդիրը, սուբվենցիոն ծրագրով այլ աշխատանքներ են տարվում, այժմ ներհամայնքային ճանապարհն է վերանորոգվում։ Գյուղ տեխնիկայի պարկ անընդհատ համալրում ենք համայնքում, ու դա էլ է գյուղատնտեսության համար լուրջ խթանը, որովհետև հող մշակողը, այսպես ասած, քիչ ավելի շատ վստահ է լինում, որ իրա, չգիտեմ, կարող եմ իհարկե գյուղատնտեսության մեջ հստակ ժամանակացույցը մի քիչ բարդ է ասել, բայց մի քիչ շուտ, մի քիչ ուշ, բայց իրա գործը, չգիտեմ, այդ հողը կմշակվի, հաստատ կա այդ վստահությունը, որ եթե, չգիտեմ, մասնավոր ինչ-որ մեկի հետ նա ինքը սեփականատերը պետքա որոշի այդ իրա տրակտորով մշակի հողը, թե չէ, բայց այսպես համայնքապետարանին պատկանող տեխնիկան ծառայում է համայնքի բնակիչներին խտիր։ Կողոսի ամենամեծ խնդիրը ծնելիության ցածր մակարդակն է։ Գյուղն ունի 320 բնակիչ, որից դպրոցահասակ եւ ավելի փոքր տարիքի երեխաները փոքր թիվ են կազմում։ Գյուղի դպրոցում ընդամենը 23 աշակերտ է սովորում, դասարանների մեծ մասը երկկոմպլեկտ են։ Երկրորդ դասարանն է, նույնի առաջինը դուն գնացին, վերջացրեցին 5 ու 6-ն, կոմպլեկտն է նույնիսկ, բայց դժվար։ Բայց այլ պարկասը ինքներն աշխատած, անհատական աշխատանքները, երեխանները քիչ են, ամեն մեկ է, թարսնում ենք առանցին աշխատենք, ու երեք մակարդակում։ Քաղաքացու ձայնը Լորիբերտ խոշորացված համայնքի Կողոս բնակավայրից։